Օգոստոսի 5-ին ոստիկանության կենտրոնական բաժին դիմաց 21-ամյա աղջիկը հայտնեց, որ օգոստոսի 4-ին Վայոց ձորի մարզում մի տղամարդ, օգտվելով իր անօգնական վիճակից իր կամքին հակառակ սեքսուալ բնույթի բռնի գործողություններ է արել իր հետ։ Աղջկանից հաղորդում ընդունվեց, ապա նրա այդ պատահածի մասին տեղեկությունը փոխանցվեց ոստիկանության Ջերմուկի բաժին։ Ջերմուկի քրեական հետախույզները համագործակցելով ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչության և կենտրոնական բաժնի ծառայողների հետ կար ժամանակում պարզեցին հանցագործությունը կատարելու մեջ կասկածվող անձի ինքնությունը։ Եղնաձոր քաղաքի բնակիչ 49-ամյա տղամարդը հայտնաբերվեց հենց հաղորդման օրը և բերման ենթարկվեց ոստիկանության Ջերմուկի բաժին։ Դեպքի հանգամանքները պարզվում են, կատարվում է քննություն։